Nurin nurin ne gele, şale şabi takele, terin koca karele, sinun kemer kabele. Nurin kamçenka yeraştırını lutsedu, or yeraştır andrevni çirga, mir çorena, garin, bancarerena posnelu hamar, Nurin en kamçum, o yergenkit andrev gıxıntreyn. İst dignik sarkeli? Ha, dignik sarkeli. Տիկնիկը խաչպես փետեր ու վրանը գլխա բան գ մազերը կկարեն շորից գլուխ կկարեն աշկերը բանենք ասեղով կենեն ասեղնագործություն ասեղնագործություն աշկերը սիրուն պրոշները կարմիր կան այն մադիտով գներեն կորսին եղնի եւ մազերնի գտնե տնովիր ու հուսեն երկու կողմը կախած իսկ շոր շորը շորը սովորական շոր էր ում դերին ջնիր ադիկ կարեր երկար որ այդ փեդա չեր եղար ոչ է թևերի փեդերներ եղար թևերն էլ հետը կարեն կ այդ թևերը բաներ փեդերը տասկելու համար շատ ցիրուն աղջիկ կերնիշ կերնիշ դուրին անունն է նույնն է դրել իսկ գյուղով գֆրման գուկայք հա բչե դերնեն դուրսա այդ կուկլիգը տեխնիկը Պուրբիգա, ճիշտ Պուրբիգա ձեռներս մանգուկային ու երկնքից անձրև գխնդրեին։ Իսկ տնետուն կերտանետուն է կերտային, այդ արարողությունն է կպրծնեն ու կսպասեն, որ ամբերը ելնի անձրև գար, որ իշխոր ճիշտ եղնիր, հա, Ես նուրի նսելուց հետո երկվան անձրևը չեր շպրտնել, խոչենք ուրախանայք, ելնենք գյուղով, ժողովրդով կսենք, իշկան լավ եղավ, տես այդիկ հնուց է եկե, հնուց է եկել է այդ բանը, ու դուք կհավատայիք, ու մենք կհավատայինք, շատ մեծ հավատունենք, հավատայինք ու երկենք, մենակ մեգով չէ, քան հոգով գնենք այդ ուրբիգը ձերներս։ Իսկ դու ջուր գցպնեիք վերը։ Հա, ջուրը գցպնեիք, դա արդեն վարտեգորի որ։ Չէ, չէ։ Հա, այդ անձրև խնդրելուց է ջուր գցպնենք, որ տեսնի ժամ երգին կմեզի, որ մենք ջրի կարոտ էինք, ջուր գուզենք։ Իսկ բնորի վրա գցպնեիք ջուր։ Բոլորի վրա։ Բոլորի վրա մեր Այսինքն այդ խմբի վրա խմբի վրա ջուր գցպնենք ցպնելուց հետո գթրջվենք ու կս երկնքից է գխնդրենք որ մեզի անձրև տա Նուրին նուրին է գելե շալե շամի քակելե դերին կոճակ կարելե սիրուն քամար կաբելե երկնքին թող գուզե երկրից ծիլ գուզե Yar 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 Esin canuş haydaye Can yar bel bul Taza seru savdaye Yar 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 Ari ari bana sem Yar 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 Mazeret mandar kusem Can yar bel bul Mazeret mandar kusem Yar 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 ahti ari panase can yar ber bul mazeret manda kusem yar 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 esana mezi mezi can yar ber bul diya vur mernim kezi yar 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 Sevira madam para yar yar ber bul ure çegavim yara Yar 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 Ari ari panasem can yar bel bul mazeret mandar husem Sevirem adam parar maro Uri çekavim yara maro Ama maro maro can maro Dali doli yaro can yaro Ah maro can maro can maro Dali doli yaro can yar en man çiğin afi sinun çiğin. Sarımı çam çok tam koç maro mege pencat mege voç maro ah maro cam maro dali doli yaro can maro.
Այս բոլոր երկերը լսել եմ տատիկիցս։ Արտիգի Նորքյան գյուղից։ Մատևոսյանը Ռիտա։ Մուրադ գետի չայիրների օլորը, ես մի մարալ դարդ դնգա չոլերը, գնա գնա գալիս եմ, Մուրադ գետի չայիրների օլորը, հետևից լալիս եմ, ես մի մարալ դարդ դնգա չոլերը, Սարիցի ճավ երկու ղոչ, Մուրադ գետի չայիրների օլորը, մեկը փնջազ, մեկը ոչ, ես մի մարալ դարդ դնգա չոլերը, Սիրեցի սերսերալեն, Մուրադ գետի չայիրների օլորը, թողեցի մերմերալեն, ես մի մարալ դարդ դնգա չոլերը, Աշանգ է մայլի տղեն, տնգոզ է մայլի տղեն, տնգոզ տնգոզ մանարի գիշերները, դունարի տնգոզ տնգոզ մանարի գիշերները, դունարի Մադանուս կա բուդագը, տնգոզ է մայլի տղեն, ծոլած ընգավ ձերը բարգը, տնգոզ տնգոզ մանարի գիշերները, դունարի տնգոզ տնգոզ մանարի գիշերները, դունարի